Բարի երեկո։ Հոգեվիճակ կա, երբ մարդուն թվում է, թե ոչ ոք իրեն չի հասկանում։ Բոլորը, ընկերները, հարազատները, նույնիսկ սեփական կատուն։ Ընդ որում, այդ հոգեվիճակը նաև յուրահատկություն ունի։ Բանն այն է, որ որքան մարդու այդ զգացողությունը խորանում է, այնքան նա մեկուսանում է հասարակությունից, փակվում իր մեջ, անում բաներ, որոնք մարդիկ իսկապես չեն կարողանում հասկանալ։ Ու եթե սկզբում այդ զգացողությունը մարդու մոտ թվացյալ էր, ապա ժամանակի ընթացքում այն սկսում է իրական դառնալ, և նրան իսկապես ոչ ոք այլևս չի հասկանում։ Արային կարծիքի ուսումնասիրության Ռուսաստանյան ամենահեղինակավոր կենտրոններից մեկը Լևադան հարցում է անցկացրել պարզելու համար ռուսաստանցիների վերաբերմունքը չճանաչված հանրապետություններին՝ Մերձդնեստր, Աբխազիա, Արաֆային Օսիա ու Լեռնային Ղարաբաղ։ Եվ ահա հարցման արդյունքներով պարզվել է, որ ռուսաստանցիների գրեթե քեսը համարում է, որ դրանք անկախ պետություններ պետք է լինեն, և միայն հարցվածների 10%-ն է արտահայտվել Ղարաբաղի Ադրբեջանի կազմում լինելու օգտին։ Ու հիմա Ադրբեջանում ամենահսկական ոռնոց է։ Ինչպես կարող է նման բան լինել, ինչպես կարող են ռուսներն այդպես կարծել։ Այն, որ ոռնոց լինելու էր, սկզբան էլ պարզ էր, բայց այստեղ վերը նշված համախտանիշի սկզբունքն է։ Որքան ադրբեջանցիների ոռնոցը Ղարաբաղի վերադարձի մասին ուժեղանում է, այնքան այն նյարդայնացնող է դառնում, օգնեցնող։ Եվ բնական է, որ ժամանակի ընթացքում մարդիկ փորձում են ուղղակի չլսել այդ ոռնոցն ու աշխատել գործ չունենալ ոռնացողների։ Ում է հաճելի, ինչ որ անիմաստ երկրի մունաթի տակ մնան, մանավանդ որ այդ մունաթը ժամանակի ընթացքում ավելի ու ավելի կոշտ է դառնում, վերածվելով պահանջի, այն դեպքում, երբ պահանջելու իրավունք նրանք որևէ մեկը կարծեք թե չի տվել։ Ադրբեջանական լրատվամիջոցները հարցման այս արդյունքները սեփական ժողովրդի աչքերում նսեմացնելու համար անցել են ռուսներին քննադատելուն, շատ ուղղակի, երբեմն էլ շատ ցինիկ կերպով։ Մասնավորապես կարմիր թելի նման մի միտք է անցնում նրանց պնդումներում, թե ռուսներն ընդհանրապես կողմ են անջատողականությանը, ինչի վկայությունը Ղրիմն էր։ Իհարկե, թեզն այդ թեթև քննադատությանն անգամ չի դիմանում, քանի որ Չեչնիան էլ հակառակն է ապացուցում, որ ռուսները հեչել կողմ չեն անջատողականությանը, և հետո Ղրիմը Ռուսաստանին միացավ հանրաքվեով, որի արդյունքները ճիշտ է գրեթե ոչ մի երկիր չճանաչեց, այդուհանդերձ նույնիսկ համաշխարհային մասշտաբի բազմաթիվ քաղաքական ու հասարակական գործիչներ են ընդունում, որ կայացած հանրաքվեի հետ պետք է հաշվի նստել, և որ Ղրիմն այլևս ռուսական է, որ դրա հետ ոչինչ անել հնարավոր չէ։ Ու մեզ հաշվում, աշխարհն արդեն ընդունել է այդ թեզնի գիտություն։ Այլ խնդիր է, որ աշխարհաքաղաքական բնույթի ամենատարբեր պատճառներով դա հրապարակայնորեն չի ասում, այդուհանդերձ իրերի դասավորությունն էլ դրանը չի փոխվում, և պատճառը ոչ թե հանրաքվեի աշխարհի կողմից ճանաչված լինել չլինելն է, այլ շատ պարզ մի իրողության կատարածք, որի բնակչությունը հռչակում է, որ պետք է անկախ ապրի կամ ապրի մեկ այլ պետության կազմում։ Իհարկե, կարելի է ասել, որ մենք հռչակման մեխանիզմը չենք ընդունում, որ հանրաքվեն կեղծված էր և այլն։ Ասել իհարկե կարելի է, բայց արդյոք մարդիկ, ովքեր այդպես պնդում են, իսկապես համոզված են, որ այդ տարածքի բնակչությունն իրականում դա չի ուզում, և որ նրանց պարտադրել են։ Կոնկրետ վերցրած այդ տարածքի բնակիչը, ինչ է ուզում նա, քաղաքականությունն այս կետի վրա ավարտվում է, քանի որքան էլ ուզում ես կոնվենցիաներ բեր պետությունների տարածքային ամբողջականության մասին, միևնույն է, եթե ժողովուրդը չի ուզում ապրել այդ պետության կազմ և պատրաստ է պայքարել դրա համար, ոչինչ դրա դեմ անել հնարավոր չէ։ Սա պարզագույն ճշմարտություն է, ու ռուսական կենտրոնի հարցման արդյունքներն այդ պարզագույն ճշմարտությունն են վերահաստատել ընդամենը։ Այդուհանդերձ ադրբեջանցիներն այս ճշմարտությունները ոչ միայն չեն ցանկանում ընդունել, այլև չհասկացվածության զգացողությամբ ավելի ու ավելի են մեկուսանում աշխարհից, հոգու խորքում համոզված լինելով, որ իրենք լավն են, իրենք արդար են, իրենք ճիշտ են, բայց այս կեղտոտ աշխարհն իրենց չի հասկանում և չի սիրում։ Առողջ եղեք։